Նարեկ ջան, քո համեմատությունը բացարձակ տեղին չի։ Բացարձակ։ Այ այդ քո համեմատությունն է, որ նման մարդկանց նման ոգևորության հնարավորություն է տալիս։ Ինչու՞։ Որովհետև Պողոս Պողոսյանը չէր գնացել Ռոբերտ Քոչարյանի կաբինետի առաջ, ասել դե իջի այդ կաբինետիցդ։ Չկար նման փորձ, չկար նման հասարակական ակտիվիստ, որ գնար ու հրահրեր պետական իշխանության։ Մարդիկ կոռեկտ սովորական բարևել էր մարդուն, սրճարանում նստած, որ իր կուրսեցին է, ու բարևը դուրս չգալու համար տարել էին զուգարանում ծեծելով սպանել էին։ Հիմա այս մարդը գնացել է, նախ ինքը կեղծ տեղյակ չլինելով, որ կամ լավ էլ տեղյակ լինելով, որ մանկապարտեզը հանձնված չի, որ գումարը վճարված չի, հանրությանը մոլորեցրել է, լարել է իշխանության դեմ, լարել է քաղաքի, քաղաքապետարանի, քաղաքապետի, թաղապետի դեմ։ Դե արի դրանից հետո ապացուցի, որ այ ընկեր, այդ մանկապարտեզը դեռ հանձնած չի։ Դրանից հետո, երբ որ իրեն ասել են, որ քեզ կանչել ենք, առաջարկել ենք աշխատանք, բարձր աշխատավոր, դու միևնույն է չես ուզել, քո ասածն ուրիշ բան է, արի զրուցենք, խնդիրը հասել է հայհոյանքների եւ այլնի, հաջորդ օրն էլ եկել է, դու ասում էիր, որ ես, չգիտեմ, վախեցել եմ, չեմ եկել, այ հիմի եկել եմ, դե իջի։ Ու էս դուք համեմատում եք Պողոս Պողոսյանի պահվածքի հետ, ու ասում եք ինչ տարբերություն, տարբերությունը ահռելի է։ Տարբերությունը սարեր ձորերի մեջ է։ Գիտեք ինչ, նախորդ իշխանությունը միշտ է այդ կարգի մարդկանց օգտագործել։ Միշտ այդ կարգի մարդկանց օգտագործելով պաշտոններ է տվել։ Ես լավ հիշում եմ, ասենք, Սյունիքի նախկին մարզպետ Սուրեն Խաչատրյանին։ Ինքը պատմություն էր պատմում, որ Շաքեի ջրամբարում, ջրվեժում լողանալու ժամանակ ինքը եղբորս Վազգենին ասել է. «Վազգեն, ինձ երբ ես մարզպետ նշանակելու»։ Վազգենն էլ ասել է. «Երբ որ ես կաթողիկոս կդառնամ, այդ ժամանակ դու մարզպետ կլինես»։ Ու քահքահ ծիծաղել են։ Դրանից հետո եկավ Ռոբերտ Քոչարյանը ու Սուրեն Խաչատրյանին մարզպետ նշանակեց։ Ինքն էլ բնականաբար պիտի ասի, որ Ռոբերտ Քոչարյանից լավ նախագահ չկա։ Այս գործելաոճը կամ հոկտեմբերի 27-ից հետո խոսում է բանակից, թող նայեն մինչև հոկտեմբերի 27 քանի զինվորական է եղել գեներալ ու Ռոբերտ Քոչարյանը ինչքան զինվորականի գեներալի կոչում է տվել։ Կամ ինչի Ռոբերտ Քոչարյանը այսօր մարտի 1-ով բանտում չի։ Ես ուզում եմ այդ համալսարանը, որ գնացել է, այդ երեխաներն իմանան։ Հարգելի ուսանողներ, ինքը բանտում չի, որովհետև ինքն ասում է, որ ես հրահանգ չեմ տվել, որ զորք իջնի քաղաք։ Ինքն ասում է, որ ինքը այ ուժեղ տղամարդ, պինդ բռունցք լինելով, անտեղյակ է եղել ու պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանն է այդ հրամանը տվել։ Ու ինքը անտեղյակ էր, էլի, ինքը երկրի նախագահն էր, բայց ինքը անտեղյակ էր։ Իսկ սահմանադրությամբ զորքը քաղաք իջեցնելը այդ բացարձակ անթույլատրելի բան է։ Եվ զորքը իջեցրել է քաղաք։ Ու գիտեք, Միքայել Հարությունյանը եղբոր ժամանակ շտաբի պետ է եղել, իր ժամանակ նախարար, նորմալ սպա է։ Ես հարգում եմ այդ մարդուն։ Բազմաթիվ մարդիկ կան, որ հազար ու մի թերություններ կնշեն, բայց ես այդ մարդուն հարգում եմ։ Ու այդ մարդը այսօր Հայաստանում չի։ Միմիայն նրա համար, որ Ռոբերտ Քոչարյանը իր արածը գցել է այդ մարդու վրա, այդ մարդու վրա ցուցմունք է տվել։ Ու քանի որ մարդը չկա, չի լինում ապացուցել, որ ինքը սահմանադրական խախտում է արել ու զորքը մտցրել է քաղաք։ Այս մարդն է Ռոբերտ Քոչարյանը։ Ու այս ամեն ինչը իր կազմակերպածն է։ Ցավոք, իմ կուսակցության անդամները պարզ մտածող մարդիկ են։ Ամբողջ կյանքում պայքարած այդ Տիգրան Տեր-Մարգարյանի մասին որ խոսում են, այդ Տիգրան Տեր-Մարգարյանը նախորդ իշխանության ժամանակ 3 տարի դատապարտվել է հանրահավաքին մասնակցելու համար։ Իսկ այս հանրային ակտիվիստները ով են, որ երկրի քաղաքացի են, այդ մասին պիտի այ մի ուրիշ հանրային ակտիվիստ կամ իրական լրագրողը հետաքրքրվի։ Դե քաղաքացի հանրային ակտիվիստ դարձել, որ մի հատ էլ է գնաց, վերակացել, գնացել է թաղապետարան ու թաղապետարանում իրեն ծեծել են։ Հանրային ակտիվիստը վաղը գնալու է, չգիտեմ, պետության անվտանգության խորհրդի նիստի ու ասելու ես, քանի որ հանրային ակտիվիստ եմ, պիտի մասնակցեմ այս խորհրդի նիստին, որովհետև բան ունեմ ասելու։ Այ էս է այդ պահվածքի շարունակությունն ու վերջը։ Ու թե այդ որ կաբինետներում է գրվում, ես այդ շատ լավ հասկանում եմ։ Շատ լավ հասկանում եմ։ Ու նորից եմ կրկնում, խնդիրը ոչ թե որևէ մեկի պաշտոնի մնալու կամ պաշտոնից դուրս գալու խնդիրն է։ Մեր կուսակցական թիմը ամբողջ թիմով կարող է պաշտոնից հրաժարվել։ Մենք այդպիսի խնդիր չունենք։ Մենք այս 25 տարիների մեջ տարանջատվել ենք միմիայն մի բանի համար՝ մեր մյուս ընկերներից, որոնք քաղաքական առումով կողմնորոշում են ունեցել դեպի Ռուսաստան։ ուրիշ տարանջատման խնդիր չի եղել։ Ու եթե որոշ դեմքեր իրենց փորձում են համեմատել Ալբերտ Բազայանի կամ Վաղարշակ Հարությունյանի հետ, այդ համեմատությունը զրո տեղ չունի, որովհետև այդ մարդիկ խոստովանել են, այդ մարդիկ անկեղծ են եղել իրենց քաղաքական ուղղվածության մեջ ու գնացել են այդ ուղղվածության մեջ։ Իսկ այն մարդիկ, ովքեր ուզում են համեմատվեն, պինդ արևմտամետ են եղել, հետո դարձել են պինդ ռուսամետ։ Ու այս համատեքստում է, այսօր ամբողջ կռիվը այդ համատեքստում է։